Գերակաշահի անվան տակ տներից զրկված երկմալյան 4-ից 16 հասցեների բնակիչները կառավարության առաջ վերջնագիր են դնում։ Գնալու ենք մեր հողի վրա, տուն սարքենք։ Ընդհանրեն էլ արդեն վերջում էտա կամ վրաններ դնենք։ Նրանք ցանկանում էին փողոցը փակել, սակայն ոստիկանները թույլ չտվեցին։ 10 տարի անենք ցելեն փողոցները, վերջում էլ դուք ասում։ Դալմայի այգիների նախկին հողօգտագործողներն էլ արդեն 10 տարի է պահանջում են համարժեք փոխհատուցում։ 20 տարի տանջվել ենք, չարչարվել ենք, մշակել ենք, պետության հարկը տվել ենք։ Փոխհատուցման պահանջով են նաև կառավարության շենքի մոտ հաշմանդամություն ունեցող օդաչուները։ Բոլոր հանրապետությունների ընկերների օդաչուները բոլոր ճանաչում են նույնիսկ ծաղի առարկա են դարձում, ինչպես չեն վճարում, մենք ամեն ինչով պետք է տարբերվել։ Աշխատավար չստացած նաերիցիները հավաքվել էին տուշ տուգանքների վճարման պահանջով, չնայած մի քանի ամիս առաջ հրաժարվել էին դրանցից։ Դաստարկացուցիչ գործարք է և այդ պայմանագիրը պետք է չեղարկվի։ Մարդկանց պարտադրել են, որ չենք տալիս, այդպես չեմ տալիս քո գումարը, ստորագրի պայմանագիրը կտամ։ Կառավարության նիստից հետո ցուցարարներին լսեց մարդու իրավունքների պաշտպանը։ Ձեր գործին ծանոթ չեմ, ճիշտ ասած, չգիտեմ դուք մեզ ո՞տ եք եկել։ Չէ, երբ գան։ Վաղը հենց կարող եք գալ մեզ ո՞տ։ Մինչ այդ լրագրողները մի քանի հարց ուղեցին օմբուդսմենին կապված ՀՀԿ-ական Սամվել Ֆարմանյանի ելույթի հետ։ Ներում եմ Ֆարմանյանին, անկեղծորեն եմ ներում իր այդ դրսևորումը։ Ես դեռ բարկացած եմ նրա անմիջական ղեկավարի վրա և համարում եմ սա վերջին իմ պատասխան այս խնդրին։ Սամվել Ֆարմանյանը հայտարել էր, թե իր անմիջական ղեկավարը Սերժ Սարգսյանն է։ Նրա կալիբրը շատ հեռու է Հանրապետության նախագահի մոտ լինելու և նրա ենթական լինելուց։